Գիտեմ, ինձ շատերը չեն հասկանա, բայց ես խոսում եմ ոչ թե այսօրվա համար, այլ տասնամյակների և հարյուրամյակների ազգային ճանապարհի և առաքելության համար։ Եվ ունեմ համոզում, որ մեր քաղաքականությունը պետք է հաշվարկվի ոչ թե օրերով ու տարիներով, այլ տասնամյակներով և հարյուրամյակներով, գիտակցելով այն ազգային առաքելությունը, որ մեր մեջ կրում ենք։ Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը ժամանակին խոսք ուներ։ Նա պնդում էր, որ հայրենիքները ստեղծվում են հերոսների կողմից, բայց հայրենիքները շենացվում են առաքինի մարդկանց կողմից։ 30 տարի առաջ մեր հերոսապատումը, որի արդյունքում ունեցանք Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, չկարողացանք վերափոխել առաքինության, որովհետև առաքինի լինելը դժվար է, որովհետև շատ ավելի հեշտ է հպարտանալ, քան խոնար լինել։ Շատ ավելի հեշտ է հագուրտ տալ ընչակախցությանը, քան ստանալ գիտելիք և հոգևոր դաստիարակություն։ Իրավմամբ նաև ճիշտ էր մեր մեծերից մեկի խոսք, համաձայն որի ցավն այն է, որ մենք դադարել ենք ամաչել անգետ ու անդաստիարակ լինելուց։ Եվ այսօր, երբ որ կանգնեցինք բազում փաստերի առջև մեր այս հիմնական խոչընդոտների պատճառով, մենք կրկին փնտրում ենք հերոսներ և կրկին փնտրում ենք փրկիչներ։ Եվ այս նույն տրամաբանությամբ մենք հրաժարվում ենք տեսնել մեր շուրջը գտնվող առաքինի անձանց։ Ինչի՞, որովհետև հերոսներ և փրկիչներ փնտրելով մենք հրաժարվում ենք պատասխանատվությունից։ Մենք հրաժարվում ենք ազգային առաքելության և պետական քաղաքականության մեջ մեր փոքր պատասխանատվությունը ստանձնելու պարտավորությունից, և դրա համար ենք փնտրում փրկիչներ, որ գան ու մեզ տանեն ինչ-որ մի երանելի ավարտ, մինչդեռ ավարտ և վերջ գոյություն չունի, կարևորը ընթացքն է։ Սա մեր ազգային հիմնական խնդիրն է, որ դեռևս չենք կարողացել հաղթահարել այսօր, և դրա համար է մեր սայլի անիվը անընդհատ կոտրվում իր սիրած փոսում։ Ես հավատամք ունեմ նաև նրա այն բանի ուղղությամբ, որ ըստ էության մենք նաև կհաղթահարենք այսօրվա մարտահրավերը, որը կոչվում է հասունության մարտահրավեր, և կդադարենք փրկիչներ ու հերոսներ փնտրելուց։ Եվ ի վերջո կգտնենք և կտեսնենք մեր շուրջը գտնվող առաքինի մարդկանց, և սեփական պատասխանատվությունը չենք տարածի այլոց վրա, դա լինի թե Հայաստանի Հանրապետության ներսում, թե Հայաստանի Հանրապետության ներսից դուրս, ոչ ոք թե ներսից, թե դրսից մեզ չի փրկելու, քանի դեռ մենք հասունության այն աստիճանը չունենք, որ ինքներս ստանձնենք մեր խնդիրները լուծելու պատասխանատվությունը։ Հասունանանք և հաղթահարենք հասունության այսօրվա մարտահրավերը, հրաժարվենք փրկիչներից և տեսնենք առաքինի մարդկանց։